Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 46, վարժություն 1, լրացրու դատարկ վանդակները, 8-ից հանած 5, հավասարը 3, 5-ից հանած 4, հավասարը 1, 8-ից հանած 6, հավասարը 2, 7-ից հանած 3, հավասարը 4, 9-ից հանած 3, հավասարը 6, 6-ից հանած 2, հավասարը 4, 5-ից հանած 2, հավասարը 3. Վարժություն 2. Կատարիր հանումը։ Մենք այս տարբերակով կատարել ենք գումարում։ Երբ մեզ համար դժվար է որևէ թվին գումարել որևէ թիվ կամ որևէ մեկից անել մյուսը, ապա գումարելիներից մեկը ներկայացնում էինք երկու այլ գումարելիների տեսքով։ Այժմ պետք է հանելին ներկայացնենք երկու այլ հանելիների տեսքով։ Օրինակ, 14-ից 5 հանելու համար կգրենք 14-ից հանած 4, հանած 1, որովհետև 14-ից 4 հեշտ կհանենք, իսկ հետո 10-ից 1-ը դարձյալ հեշտ կլինի հանելը։ Հաջորդները կգրենք 14-ից հանած 6, հավասար է, 14-ից հանած 4, հանած 2, 14-ից հանած 7-ը հավասար է, 14-ից հանած 4, հանած 3, 15-ից հանած 5, սա չենք փոխի, հենց այդպես էլ կգրենք, 15-ից հանած 6, կգրենք 15-ից հանած 5, հանած 1, 15-ից հանած 7-ը հավասար է, 15-ից հանած 5, հանած 2, 11-ից հանած 5, հավասար է 11-ից հանած 1, հանած 4, 12-ից հանած 5-ը հավասար է, 12-ից հանած 2, հանած 3, 13-ից հանած 5-ը հավասար է, 13-ից հանած 3, հանած 2, 11-ից հանած 6-ը հավասար է, 11-ից հանած 1, հանած 5, 12-ից հանած 6-ը հավասար է, 12-ից հանած 2, հանած 4, 13-ից հանած 6-ը հավասար է, 13-ից հանած 3, հանած 3, վարժություն 3, վերականգնիր հավասարությունը։ Պետք է օգտվենք վերևում տրված թվերից և դնենք գումարման կամ հանման նշան։ 8-ին գումարած 7-ը հավասար է 15, 7-ին գումարած 5 հավասար է 12, 16-ից հանած 9-ը հավասար է 7, 0-ին գումարած 0 հավասար է 0, 0-ին գումարած 1 հավասար է 1։ Վարժություն 4. Աստղանիշը փոխարինիր թվով այնպես, որ ստանաս ճշմարիտ գրություն։ 6-ը մեծ է 5-ից, 1-ը փոքր է 2-ից, 8-ը հավասար է 8-ին, 5-ը մեծ է 0-ից, 14-ը մեծ է 12-ից։ Վարժություն 5. Կազմիր խնդիր և լուծիր յուրաքանչյուր արտահայտությանը համապատասխան։ Խնդիրները կազմելու ենք ելնելով մեզ տրված նկարներից։ Առաջին լողավազանում կար 4 կարմիր և 6 դեղին ձուկ։ Ընդհանրապես քանի ձուկ կար այդ լողավազանում։ Լուծումը կլինի 4-ին գումարած 6։ Երկրորդ արտահայտությունը 6-ից հանած 4-ն է։ Դրա համար խնդիրը կգրենք այսպես. Լողավազանում կար 6 դեղին և 4 կարմիր ձուկ։ Կարմիր ձկները քանիսով էին պակաս դեղին ձկներից։ Լուծումը կլինի 6-ից հանած 4։ Լողավազանում կար 5 դեղին և 3 կարմիր ձուկ։ Ընդհանրապես քանի ձուկ կար լողավազանում։ Լուծումը կլինի 5-ին գումարած 3։ Լողավազանում կար 5 դեղին և 3 կարմիր ձուկ։ Կարմիր ձկները քանիսով էին պակաս դեղին ձկներից։ Լուծումը կլինի 5-ից հանած 3։ Առաջին լողավազանում կար 10 ձուկ, իսկ երկրորդում 8 ձուկ։ Միասին երկու լողավազաններում որքան ձուկ կար։ Լուծումը կլինի 10-ին գումարած 8։ Առաջին լողավազանում կար 10 ձուկ, իսկ երկրորդում 8 ձուկ։ Առաջին լողավազանի ձկները քանիսով էին ավել երկրորդ լողավազանի ձկներից։ Լուծումը կլինի 10-ից հանած 8։